Ողջույն ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում բոլորիդ, մասնակցեք մեր ազգի պաշտպանությանը, մեր սուրբ ազգին պաշտպանենք, հաղթանակով դուրս գանք, մեր կորցրածները հետ բերենք։ Ժողովրդի կողմից ինձ վստահված պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ եմ պաշտպանել անձնվիրաբար։ Պարտավորում եմ սրբորեն կրել հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը։ Ես կոչ եմ անում բոլոր այն հայությանը, այն երիտասարդությանը, ով կարող է զենք բարձրացնել, ով կարող է աչքը տեսնի կրակել, թող մասնակցեն այս մեր սուրբ գործին։ Անորը դուք եք տիրել մեր հողին, ինչ սրտով պետք է մտնենք անկողին, մանջան չդղրես, շատ չմտածես, գնում ենք կռիվ, ախպերս ու ես։ Մանջան չտխրես, շատ չմտածես, գնում ենք կռիվ, ախպերս ու ես։ Մռայլ գիշեր է, նստած ենք փոսում, որտեղ հայ ազգի այրուն է հոսում, եկել ենք կռիվ, կռվում ենք այսպես, հայ ազգի համար ախպերս ու ես։ Լինել զգոն և խիզախ։ Լինել զգոն և խիզախ։ Պատվով կատարել որդիական պարտքս։ Պատվով կատարել որդիական պարտքս։ Հայրենիքիս, Հայրենիքիս, եկեղեցուս, եկեղեցուս, ընտանիքիս, ընտանիքիս, ծնողներիս, ծնողներիս։ Եթե չարը մատի կանչի, մեր ոսովին մենք չենք ների։